Ինչպես արդեն տեղեկացրել ենք, 3 Երևանյան ամենաթանկարժեք ռեստորաններից մեկում տեղի ունեցել դերասանուհի Անուշի Կարաքելյանի դստեր հարսանյաց արարողությունը։ Star News-ը ներկայացրել էր հարսանյաց արարողության առաջին ու կարևոր կադրերից մի քանիսը։ Հրապարակված տեսանյութերից երևում էր, թե զույգը որքան հատուկ է պատրաստվել այս կարևոր օրվան։ Շքեղ ձևավորում, ամենահայտնի երգիչների կատարումներ, իհարկե նաև հուզիչ պահեր։ Ձեզ ենք ներկայացնում հոլովակ, որտեղ զույգը հուզմունքով լսում է ծնողների բարեմաղթանքը, ապա նաև կտրում գեղեցիկ տորտն ու բաժանում տարոսիկները։ Star News-ը ձեզ է ներկայացնում բացառիկ կադրեր Անուշի Կարաքելյանի դստեր հարսանյաց գերշքեղ արարողությունից։ В первую очередь хочется поблагодарить, конечно же, тех самых людей, которые создали это прекрасное место, роскошное. Мы здесь собираемся, здесь отмечаем самые роскошные свадьбы в Армении, Twin Music Hall. И, конечно же, вот прекрасная девушка, которая контролирует абсолютно все с утра и уже несколько дней она занимается этим. RP Wedding Planner. RP, огромное тебе спасибо! Եկան ծափարությունները, որոնք ամենակարևոր ու ջերմ շնորհակալական խոսքն են. Затем балкончиком, я знаю, сидит наш режиссер. Beautiful day, друзья. Целая команда тоже работает сегодня с раннего утра. И именно Beautiful day подготовил как для наших молодоженов, так и для всех гостей специальный... Ես ոտքը բարի իմիներին եմ մեր ոչանքը, ոնց որ դու սրիշ չերիտ մեզ, ոնց արել է սիրականկյան, ես համսատ է նույն արել ու ջերությունեց, մեկ ու ես կիտվերելու, սա մոյս ուջախ ես արդեն բերելու, ծանվարում եմ, որ լինենք անչապ երջանի, տասին Եկեր տուն ես մեզ, միազմցի սա ալեր կողամիս նորջը, ու երբ ասացրես իրանիք կվեք մեզ։